որ երկրի հետ են մեր տնտեսական կապերը ավելի ուժեղ, ունեն պատմություն այդ կապերը եւ ունեն ծավալ, հսկայական ծավալ։ Որ պետությունն է այդ երեք պետություններից ամենից հզոր իր պոտենցիալով՝ եւ տնտեսական, եւ ռազմական, եւ որ պետությունն է մշակութային առումով մեր հետ շատ ավելի մոտ։ Սա այն հարցերն են, որտեղ որոնց չկան, սենց բազմակարծիքության բան չի կարող լինել։ Նաև մշակութային կոդով ամենից մոտ պետությունը մեզ համար Ռուսաստանն է։ Այսօրվա վիճակում կա միակ նպատակ՝ սենց Ռուսաստանի վատություն անելով Ուկրաինայի միջոցով, Հայաստանի միջոցով, մեկ այլ ինչ-որ գտնել այլ երկրների, որոնց միջոցով կարող է ինչ-որ վատություն անել։ Սա ռազմավարություն չի։ Սա ուրիշի ձեռքում գործիք հանդիսանալ։ Սա ենք մենք ուզում։ Իսկ կա ուրիշ պետություն, որը ավելի է շահագրգռված Հայաստանով, քան Ռուսաստանը։ Կա։ Այն վիճակն է, որ մենք կոտրության տեղ ունենք, աշխարհաքաղաքական վիճակը, ընդհանրապես այդ քաղաքականությունը դաժան է։ Հիմա մենք կարող ենք ստե նստել եւ երազել, ասել Ավստրալիայի հետ ուզում ենք եւ այլ եւ այլ։ Ավստրալիայի համար դու ով ես։ Դու հետաքրքիր չես ընդհանրապես։ Վերջը դու պետք է փորձես այդ երկրի շահերը համադրել քո երկրի շահերի հետ եւ հասկանալ այստեղ խաչման կետեր կան թե չկա եւ ինչքանով են լուրջ այդ խաչման կետերը եւ կառուցել ամեն ինչ դրա վրա։